Ողջույն իմ շատ սիրելի առաջին դասարանցիներ, նորից մայրենի ժամ է, և նորից ձեզ հետ եմ ես, վիշապիկուս Կարթալիկուսը։ Այսօր մենք կծանոթանանք մի շատ հետաքրքիր հեղինակի հետ։ Այդ հեղինակը Սիլվա Կապուտիկյանն է։ Դուք նրա նկարը տեսնում եք ձեր էկրաններին, այս դիմանկարը նկարել է Մարտիրոս Սարյանը։ Մարտիրոս Սարյանը ոգեշնչվել է Սիլվա Կապուտիկյանի բանաստեղծություններից և նրան ահա այսպես գունավոր, նուրբ ու գեղեցիկ է պատկերել։ Սիլվա Կապուտիկյանը գրել է տարբեր հասակի մարդկանց համար, նաև ունի ոտանավորներ, որոնք գրել է մեզ համար։ Այսօր կկարդանք այդ ոտանավորներից մեկը։ Կարծում եք, թե կատակ է։ Այսօր ուրիշ է կարգը, ես եմ մաքրել հատակը, վայ, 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 ինչ արեցիք, սենյակ ինչու ոտք դրեցիք, տեղներումդ քարացեք, առաջ շարժվել չփորձեք, ջուր չխմեք, կկաթի, հացմաց չուտեք, կթափվի, լուսամուտը չբացեք, փոշի կգա, իմացեք, ոչ ոք ուժեղ չշնչի, թե չէ փայլը կկորչի, ինչ է մաքրել հատակը, կարծում եք, թե կատակ է։ Ահա այսպիսի մի հետաքրքիր դիպված, երբ որ ինձ թվում է մի ծույլիկ, առաջին անգամ մաքրել է հատակը, և ահա այսպես բոլորին խստորեն ջուր չխմեք, հաց չուտեք, անգամ ասում է չշնչեք, որ փայլը չկորչի, երևի թե կյանքի մեջ առաջին անգամ է այսպես գեղեցիկ փայլացրել հատակը, դրա համար է զայրանում է բոլորի վրա, թե իբր տեսեք, կարծում եք, թե կատակ է մաքրել հատակը։ Այս բանաստեղծությունը այն մարդկանց մասին է, ովքեր ամբողջ օրը ոչինչ չեն անում, բայց երբ հանկարծ մի բան են անում, վայ, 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 անընդհատ կգնան, կգան, ես եմ արել, այ, անընդհատ մարդկանց ցույց կտան իրենց մի փոքրիկ արածը։ Երեխան, դուք այդպես չլինեք, հա, խնդրում եմ, արեք սուս-պուս, գլուխները, կա ձեր գործը։ Պատկերացնում եք, մայրիկները հանկարծ ամեն օր գնային գային ու ասեին չշնչեք, հաց չուտեք, չէ՞ որ նրանք են ամեն օր մաքրում տունը, որ մեզ համար էլ հաճելի լինի մաքուր տան մեջ ապրելը, այնպես որ երբեք այդպես չանեք։ Գնահատեք մայրիկների արած գործը և այսօրվա համար այս քանը։ Մնացեք խաղաղությամբ, ցտեսություն, իսկ ես գնամ օգնեմ մայրիկիս։ Եկա։